Դինչ բարև բոլոր ինժողովուրդ ջան, ձեր հետ եմ ես Արման, այսօր քանք սամ կումար երբ է ժողովուրդ ջան, բայց արդեն ես իմ տունը փոխել եմ բայց ասա պատան ես ինչ ա ինձ ավելի ոչ ա դու ցավ 10 դուզ ես ինչ ա խփի դրան օրեմ վայ հորը սալեմ տեսակ մեկին ոնց խփում քչի Nein, ich bin gar nicht so aus. Oh, warte, mach nicht. So, ich kann gar nicht so aus. Haha. Aber da weiß ich. Ich hab's nicht mehr da bin da. Aber das war. Also, mit dem ich mal holt er. Mit Գետո ի ցախ բոլորն են տալի ու ճշտում են ովա որ վիդեոյում ասեն հիմնան են գնի գոնեովա մեր ավտոմիստը վիդեոյի մեջ ու այլ մենք մենք մեր գործերով եղբայրի դա գործերով ասա մի երկու հոգու էին ժոգելով մոտիկ տանք կխոսանք կշփանք Ova. Ova. Idem gova. Всё же оркмали. Ах, поро окнин. Հմի այդ հանք մատ ուրիշ մա առաստեպ կաղում ասնեք մարդի տան, հի մասկով ենք հա մասկով հատ մերսարը դրա մար որդ առանց մասկայով աղոնց անենք առանց մասկ պրկանինք մի ատը մասկ գրենք մասկ դու կարդեն հատել եք դիմա առավոտ հանենք ես մասկան բա ժողովուրդ ջան, ինչպես տեսնում ենք, մենք մեր մասկեն հանեցինք, ու հիմա եթե մենք քաղմասի մոտ, եթե իհարկե մարդ է քաղմասից։ Բայց դա մարդ չկա։ Լավ, եկեք մի տպը լենք մոտ խաղացողներից մեկի մոտ, օրինակ, օրինակ նոր բանի հետ ենք Գոր Ավետիսյաներ, ոնց որ անունը, իր հետ ենք այդպես кайֆը բաների մեջ ենք, ու եկեք Հայկոս Զոհրաբյան։ Հայկոս Զոհրաբյան, որ այդինա Հայկոս Զոհրաբյանը 24 գոտով, 24 այդի մոտ ժողորդ Ախի սենց վոտով էլա Որոյսի, վայ հորը սարև Արալավ, պիկս, հավ Սենց անենք թոբանը Բարև ձեզ Ես օրեն քով գող եմ Արա զորը մասենք ընգե հորը սարև Վայ մորը սարև արա ես ասի ես ասում ես ուր ենք որ ես ասի պասպորտ սեղան ենք ընգե աղբիր Մտել եմ բանակ ասում եմ ես օրենքով գող եմ արելավ ես ինչ այշություն ու այլ Ահ մարդ կա մարդ կա մարդ կա ժողովուրդ մարդ կա Հես ակագրս ոտով ենք չի է ջոգի որ վալին ենք Հորմա Ամոց որ ավտով չի պետ Ահան չէ ավտով է, բայց սկ կայնս է Արեսը Հայկոս Զորոբյանն է Բարև Հավեսխի հան իր աղբեր Բարև ասում է Հայկոս ջան, խիաս, ալավ արի կեզ փոխտանք, դու հաստատ կսկսես խոսալ 24-ին, 50-ին, 10-ը Արա գնաց արա GT324 Այստել է Փոխտը իմանա Արա լավ ոչ մեծը չխոսած Արա լավ Այս ինչ վա ժողովուրդ է Լավ ոչ իմ ժողովուրդ ջան Ինչպես տեսնում եք այսօր եկա խաղացինք, եկա խոսացինք, խաղացողներին շփվեցինք, օգնեցինք խաղացողներին, ինչպես տեսեք գետոից խաղացողը ժողովրդան բանա ունի չա
Pachtnummer wusste ich gar nicht, somit mein Kind auch nicht sind, wo Leute auf mein Kind sind und geht euch Pacht auch nicht rein. Und Britom konkret mehr Fahrt mit. Im Moment, wir fahren jetzt alle mal mit dem Georgian in Köst. Wo ist der Georgian in Spitz? Das sagt ich, als es alle sind. Und News Video, jetzt ist ein selbe Video, nicht gerade, gerade das Motikanam. Jetzt hat auch nicht gerade Comment nicht rum, aber ich ist immer jetzt schon wieder konkret um Motikan, ich drehe mal sein Zerrof. Immer Kitscherauf. Band, weil der immer Kapchuni. Gorin hat einen Kastring, der Safan, Georgian, Sachin auch nicht sind. Hamina, ich mache einen Kommentar um Greg Zernike, Georgian. Und Greg Tevorge haben wir nicht mitgenommen. Kam Karaketische Greg, meine Greg Zernike, hier ist ein paar Mann, die ich schon und Kanaim Zernike, Mius Vision, eine Karre Lutz. Und Mius Vision, Kamotikan, das ist der Server um Linek, Georgian. Ist Kima direkt like, der Bajan, Ortagrevek, Ali Kin, Zerete, hier ist Armana, Mischner, Handy von Georgian. Hajo, Rutschung.